Բարև բոլորին, դուք գտնվում եք Homo Gaming ալիքում։ Շատերի խնդրանքով այսօր նկարում եմ Spec Keyboard Escape խաղի երկրորդ մասը։ Ու այսօր ես ձեզ ցույց եմ տալու 5 գաղտնի տեղեր, որոնք քչերը գիտեն։ Որդ ինչպես հասկացաք, ես այսօր նկարում եմ 5 գաղտնի բաների մասին վիդեո ես խաղում ու առաջինը ես սրա հետ կապ ունի, ես մարզվելու։ Հիմա նայեք, մի քանի հատ վայրկյանում 1.72 բիլիոն ա տալի։ Եթե ուզում ես ավելի շատ տա, գալիս ես ստեղ, էս ես դնում ու գալիս ես ստեղ։ Իսկ հիմա նայեք ինչքան շատ, դաժե դրա կրկնակից երևի շատ ա տալիս, 1.72 բիլիոն։ Էսի նորեկների համար ա շատ լավ, նենց որ խորհուրդ եմ տալի օգտագործեք։ Առաջարկում եմ բացահայտենք մեր խաղի երկրորդ գաղտնիքը։ Էսի շատ մարդ գիտի, որ պիտի ցույց տամ, բայց ասում եմ, կարող է մարդիկ լինեն չիմանան։ Նայեք, էլ այնքան չենք գալիս, ընդամենը գալիս ենք ստեղ ու վերջ, շարունակում ենք մեր խաղը։ Դուք ինձ առաջարկել եք, որ ես խաղարկություն կազմակերպեմ ու շնորհավորում եմ, եկել է այդ օրը, ես խաղարկելու եմ IS-Trace-ը, էսի 500 միլիոննոց ա ու ինքը 10,000 X ա տալիս ու ստեղով եմ ձեզ նվեր տալու, ստեղ գրելու եմ հաղթողի անունը, նիկը ու տամ իրան, եկեք օրինակ բերենք իմ վրա, տենանք, որ աշխատում է Հ O O V O 445։ Տեսակ ինձի բերեց, սա իմ խաղային նիկն ա, կարող եք դրուկ տալ, ասեմ ավելի ընդունում եմ, ու սենց նվեր եմ տալու հաղթողին, բայց ամենակարևորը պայմանները մոռացա ասեմ, ու հիմա կուղեմ այդ սխալը։ Լինելու է երեք պայման։ Առաջինը պետք է բաժանորդագրվեք, կամ եթե բաժանորդագրված եք, արդեն ավելի լավ, ալիքին, պետք է լայքեք վիդեոն, իսկ հետո ամենակարևորը մեկնաբանությունների բաժնում պիտի գրեք ձեր Roblox-ի խաղային նիկը, որովհետև պարտականության սկզբունքով այնտեղից ընտրելու եմ մեկին ու այդ նիկով կարողանամ իրան նվեր տալ էդի։ Հաջորդ խաղի երրորդ գաղտնիքը բացահայտելու ժամանակն է։ Տելեպորտ ենք ելնում ստեղ, 14 ու մի հատ է վերջին stage կա 15, բայց ավելի հեշտ ձև կա ստեղ չանցնելու։ Նայեք ինչ եք անում, գալիս եք ստեղ, այսը դնում եք, սեսը դնում եք ու սենց եք անում։ Всё, դուք հայտնվեցիք սրա վերևում ու սենց անցնում եք։ Ճիշտ է, հետո արդեն կախված է կկարենաք անցնեք թե չէ, բայց էսի մեզ շատ է օգնում։ Հիմա ինքը մեր հետևից գալիս է, բայց դե ըստեղից արդեն ընկնում ենք, պիտի ստենց խաղանք, բայց էդի հաստատ էլի օգուտ է տալիս։ Ես գիտեմ, որ հաստատ չեմ անցնել, ու նայեք ինչքան level եմ, 300 level-ին եմ մոտիկացել, բայց ես էլ թունելի ճանապարհը չգիտեմ։ Ահա, ահա։ Դրանք լեք անցնենք։ Այս կողմով ա, հետո սենց ոնց որ։ Ես կյանքում անցած չկամ էսի։ Շոր չեմ հավատում, անցա։ Չեմ հավատում։ Նայեք, հլե որ անցել եմ։ Եկեք լավ win-ը վերցնենք ու գնանք մեր չորրորդ գաղտնիքը բացահայտելու։ Չորրորդ լայֆհաքը բացահայտելու ժամանակն է։ Գալիս ենք ստեղ ու արդեն ստեղով պիտի գնանք։ Գնում ենք ստեղով ու այս լայֆհաքը էլի շատ օգտակար, նրա նման է։ Բայց նրանից ավելի շատ ա մարդուն օգնում։ Ահա, նայեք, գալիս եմ, այս սրա վրեն ու նայեք, ինքը ոնց ա գնում։ Էսի շատ օգտակար ու պետքական լայֆհաք ա։ Որ վերջին գաղտնիքը բացահայտելու ժամանակն է։ Գալիս ենք էլի ստեղ, էսի ենք դնում, սենց թռնում ենք։ Ահա։ Ու էսի մեզի օգուտ չի տալի, բայց վնաս էլ չի տալիս։ Ահա, գնացինք, գնացինք, գնացինք։ Սա նայեք, ձեզ որտեղ եմ տանում։ Ահա։ Էս կողմով եկանք, ես էդ կողմով ճիշտ է, սովոր չեմ գնալու, բայց էն կողմի վրան ա, նայեք, ստեղ բան կա վերջում։ Նայեք ուր ենք ելնում։ Ոնց որ մի հատ նայեք, էլի։ Տեսաք։ Շատ հավես տեղ ա ստեղ, ու տեղ դաժե 10 միլիոն win վերցնելու հնարավորություն կա։ Ու ժողովուրդ, հուսով եմ ձեզ դուր եկավ վիդեոն, իսկ դուք չմոռանաք լայքել ու բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա ավելի հետաքրքիր ու ուրախ վիդեոները։ Ցտեսություն։